Եթերում Սուրանկյունն է, որի նպատակը հասարակության շահերին ծառայելն է։ Ես Վահե Ղազարյանս եւ Սուրանկյան ստեղծագործական խումբը բարի ուշ երեկո ենք մաղթում ձեզ։ The Wall Street Journal-ը հղումանելով սեփական աղբյուրներին գրել է, թե 2018-ին Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ճաշի սեղանի շուրջ Պավել Դուրովին առաջարկել է Ֆրանսիայի քաղաքացիություն ստանալ, Telegram-ի գրասենյակն էլ տեղափոխել Փարիզ։ Telegram-ը տեղափոխելու առաջարկը Դուրովը մերժել է, բայց 2021-ին Ֆրանսիայի քաղաքացիություն է ստացել։ Նույն թվականին Արաբական Միացյալ Էմիրությունները Telegram-ում ավելի քան 75 միլիոն դոլար են ներդրել, իսկ հաջորդ տարի միլիարդատերը ստացել է նաև այդ երկրի քաղաքացիություն։ Շատերը գուցե մտածեն, թե մեր խնդիրները թողած Telegram-ի սեփականատիրոջ դառն են լացում։ Ոչ, The Wall Street Journal-ի այս հրապարակման մասին պատմեցի, ցույց տալու համար, թե ինչպես են խոշոր երկրները ջանում խոշոր բիզնեսը իրենց երկիր տեղափոխել։ Մեր երկրում գործարար համայնքը մեղմասած գող չէ պետության վերաբերմունքից։ Քիշեն դեպքերը, երբ իրավապահների գործողությունների հետևանքով խաթարվում է այս կամ այն ընկերության գործունեությունը։ Ու եթե դատական հայցյանում պարզվի, որ գործարարը կամ ընկերությունը հակաօրինական որևէ գործողություն չեն կատարել, կստացվի, որ բիզնեսը վնասներ է կրել, կանոնավորված ղեկավարն էլ անհիմն ազատությունից է զրկվել։ Հետո տարիներ են հարկավոր վնասը հաշվարկելու ու դատարանով վնասի փոխհատուցում պահանջելու համար։ Բայց սա դեռ ամենը չէ։ Պետեկամուտների կոմիտեն նոր նախաձեռնությամբ է հանդես եկել։ Առաջարկում է փոփոխել քրեական օրենսգրքի 290 հոդվածի այն դրույթը, որի համաձայն անձը ազատվում է քրեական պատասխանատվությունից, եթե ամբողջությամբ վճարել է չվճարված հարկերը, տուրքերը և դրանց չվճարման համար հաշվարկված տույժերը։ Ասել է, թե անկախ վնասի վերականգնումից բիզնեսի ներկայացուցիչը պետք է կալանքի տակ մնա, հետո հնարավոր է դատապարտվի մի քանի տարի ազատազրկման։ Գործարար համայնքը առաջարկվող փոփոխությունը աբսուրդ է որակում։ Մանթաշյանց գործարարների միության նախագահը պնդում է, թե նախորդ տարի 290 հոդվածով գործեր են հարուցվել մոտ 1000 գործարարի նկատմամբ։ Հետևաբար, պետք նախաձեռնությունը կյանքի կոչվելու դեպքում հաջորդ տարի մոտ 1000 գործարար կարող է զրկվել ազատությունից։ Աբսուրդային համարելով, օրինակ 50 միլիարդի և 50 միլիոնի շրջանառություն ունեցող բիզնեսմեններին նույն 10 միլիոնի խախտման համար հավասար պարժելը, բիզնես համայնքի ներկայացուցիչը առաջարկում է 10 միլիոնի փոխարեն քրեական հետապնդում իրականացնել շրջանառությունից որոշակի տոկոսի խախտման դեպքում։ Պետեկամուտների հիմնավորումներին ցանոթացել մասնագետների հետ զրուցել է Նայիրի Մուրադյանը, և այժմ կներկայացնի կոկորդ են պատրում ականջ չկա տեսանյութը։ Պետական եկամուտների կոմիտեն օրինագիծ է դրել շրջանառության մեջ, որով նախատեսվում է քրեականացնել ապրանքային մաքսանայնգության դեպքերը և 10 միլիոն դրամը գերազանցող ապրանքը թաքցնելու հարկերից խուսափելու դեպքում 3-6 տարի ժամկետով ազատազրկում սահմանել։ Նախագծի հեղինակներն այսպես են բացատրում. ապրանքային մաքսանայնգության ապակրեականացման արդյունքում իրավախախտումների քանակն ավելացել է։ Նույն շուկայում գործում են երկու տնտեսվարող սուբյեկտ։ Մեկը գործում է լրիվ կարգապահ, հարկային կարգապահության տեսանկյունից 100%-ով, վճարում է բոլոր հարկերը, մյուսը խուսափում է հարկերից։ Նախկինում կանխատեսվող խախտումի չափի վճարից հետո գործարարի կալանքը դադարեցվում էր, հիմա չի դադարեցվելու և գործարարին շարունակելու են բանտում պահել։ Հիմա իմ կարծիքով այս հոդվածի պատճառով մեր մոտ մրցակցային իրավիճակը խաթարված է։ Այս նախագծով ոչ միայն առաջարկում է քրեականացնել մաքսանայնգությունը, որը ժամանակին ապակրեականացվել է և գնահատվել որպես առաջընթաց քայլ, այլ նաև առաջարկում է վերացնել այն նորմը, համաձայն որի, եթե մարդը վնասը վերականգնում էր, ազատվում էր քրեական պատասխանատվությունից։ Հիմա օրենսդրական փոփոխություններ են նախաձեռնվում, որ խրախուսական նորմերը հանգի և ենթադրյալ վնասի հատուցմամբ քրեական հետապնդումը դադարեցնելու այս ինստիտուտը այլևս գոյություն չունենա, ինչը նույնպես ռեպրեսիվ քաղաքականության մասին է խոսում։ Եթե մենք ասում ենք խրախուսական նորմից եկեք հրաժարվենք կամ քննարկենք դրա սահմանափակման հնարավորությունը, ամենևին չի նշանակում, որ բիզնեսի ներկայացուցիչները պետքա ազատազրկման ձևով պատիժ ստանան։ Տնտեսագետները իրավաբաններն առաջարկում են կալանավորման մահակը կիրառելու փոխարեն գործարարի հետ հարաբերություններում գործընթացները կառուցել քրեականից դուրս։ Այս ձևով ինչ որ առաջարկվում է, դա միգուցե լուծում է խնդիրը հարկերից խուսափողներին պատժելու առումով, բայց նաև առաջացնում է այլ խնդիր բարեխիղճ գործարարների համար, դժվարություններ է առաջացնում ու մեծ ռիսկեր է առաջացնում։ Պետք չէ կացնահարել բիզնես գործունեությունը։ Իրավապահ համակարգը համարում է, որ արդյունավետ ճանապարհը պետք է լինի տնտեսական ոլորտում վարչական գործիքակազմը։ Դրանք կարող են լինել լրացուցիչ տույժեր, տուգանքներ, եթե հայտնաբերվի իրավախախտումը։ Գործարարը հայտնի կազմակերպություն է, որը կապիտալ ունի։
կարող է քնչական մարմինը որպես միջոց օրինակ արգելանք դնել նրա շարժական գույքի վրա կամ անշարժ գույքի վրա, որը էական վնաս չի պատճառ, բայց նման մեթոդները չեն կիրառվում, չգիտեմ ինչի կիրառվում այս կանոնը։ Նման դեպքում, եթե սկսվի երկարատև քրեական գործընթաց, որպես կանոն գործարարը ազատազրկման կենթարկվի, ստացվում է, որ բիզնեսը երկարաժամկետ անտեր է մնում։ Այդ ընթացքում 2-3 ամիս բիզնեսմենը լինի կալանքի տակ, բնականաբար իր բիզնեսի գործերն էլ այն ինտենսիվությամբ չեն կարող գնալ, այսինքն այստեղ բիզնեսի պատմամբ վտանգ էլ կա։ Տնտեսագետների դիտարկմամբ պետությունը փորձում է տարբեր մեթոդներով ապահովել բյուջեի հարկային մուտքերը։ Այդ փոփոխությունը, սակայն, կարճ ժամանակում բյուջե մուտքեր ապահովելու նպատակին էլ չի ծառայի։ Վերջին երամսյակներում կատարողականը բացասական է, թեր հավաքագրում ունենք։ Ես կարծում եմ, որ այո, կարող ենք այս երկու գործընթացները միմյանց կապել։ Շատ են դեպքերը, երբ օրինակ մաքսային եւ հարկային տեսուչների սխալների պատճառով էլ հարուցվում են վարչական վարույթներ։ Հետագայում դրանք բողոքարկվել են եւ արդարացվել են գործարարները։ Տուգանել էր ԱՏԾՄ-ին հարկային 200 միլիոն դրամի չափով ոչ ռեզիդենցի շահութարկից խուսափելու պատրվակով, ինչը իհարկե հետագայում հարթվեց այդ նամակների միջոցով։ Չի բացառվում, որ նաեւ հարկա հավաքի սխալ հաշվարկի ոչ լիարժեք համակողմանի ուսումնասիրության արդյունքում պարզ դառնա, որ իբր թե հարկ չի վճարվել, բայց հետո ավելի խորը վերլուծությունը ցույց տա, որ չէ, այդ հարկը վճարվել էր։ Հարկ վճարող տնտեսվարողները չեն հասցնում զարգացնել իրենց բիզնեսը, երբ հարկային ոլորտում անընդհատ օրենսդրական փոփոխություններ են տեղի ունենում։ Տնտեսական ոլորտի մասնագետներն էլ փաստում են, որ նմանատիպ արագ փոփոխությունները կարող են խոչընդոտ հանդիսանալ արտասահմանցի ներդրողների համար։ Միջազգային ընկերությունները հնարավորավոր իրենց մասնաճյուղերը որոշեն տեղափոխեն, նոր ընկերություններ, որոնք պլանավորում են կան չկան։ Կարտեշանկետում սա ձեռնակատերերի մոտ կարող է վախեր առաջացնել, նույնիսկ նոր ներդրումների վրա կարող է ազդել։ Հիմա երբ որ դու անընդհատ հարկային դրույքաչափը փոխում, երբ որ անընդհատ հարկային ռեժիմների մեջ մանևրելու հնարավորություն չես տալիս տնտեսվարող սուբյեկտին, բնականաբար դա բիզնեսի մոտ մեծ ստրես ու անորոշություն է առաջացնում։ Մասնագետները նաև անհիմն են համարում, օրինակ 50 միլիարդ եւ 50 միլիոն դրամ շրջանառություն ունեցող բիզնեսների նույն 10 միլիոնի խախտումի համար հավասար պատիժ սահմանելը։ Բնական է, որ փոքր կազմակերպության, փոքր շրջանառություն ունեցող կազմակերպության պարագայում 10 միլիոն հարկ թաքցնելը ու խոշոր կազմակերպության համար 10 միլիոն հարկ թաքցնելը համարժեք չեն ու համարժեք պատասխանատվություն չպետք է ենթադրեն։ Մասնագետների դիտարկմամբ, եթե վնասը մեծ լինի, տնտեսվարողները կգերադասեն ենթարկվել քրեական պատասխանատվության, բայց չվերականգնել այն, որովհետև վնասն ըստ մասնագետների կվերականգնվի, թե չի վերականգնվի, դրանից մարդիկ չեն ազատվի քրեական պատասխանատվությունից։ Եթե սկսեն օգտագործել գործարներին ճնշելու կամ պետական բյուջեն լցնելու կամ քաղաքական հետապնդումներ իրականացնելու ժամանակ, ապա սա իհարկե բիզնեսի վրա շատ վատ ազդեցություն կունենա։ Զարգացած երկրների փորձը ցույց է տալիս, որ ավելի ճիշտ է վարչական մեխանիզմներով պատասխանատվության ենթարկելը, քան թե քրեական։ Մանավանդ որ այստեղ նաև մենք գործ ունենք անմեղության կանխավարկածի հետ։ 2023 թվականի ընթացքում հարկային օրենսդրության խախտումների մասով քննվել է 932 քրեական վարույթ, ավարտվել է 464 վարույթ, կարճվել է 439 վարույթ, 60-ը խրախուսական հիմքով, 379-ը եղել են այլ հիմքերով, վերականգնվել է 27 միլիարդ դրամ։ Կարճման պատճառ կարող է լինել, որ այո, չի հիմնավորվել դա քննության փուլում եւ կարճվել է, կամ բավարար ապացույցներ ձեռք չի բերվել։ ՊԵԿ հաղորդագրությունների համաձայն մաքսանենգության դեպքերն աճել են, բայց պետք է հասկանալ դրա պատճառը, ինչու են շատացել մաքսանենգության դեպքերը։ Մասնագետները հարց են տալիս. պատճառը մաքսանենգությունը ապաքրեականացնելն էր, թե համապատասխան մարմիններն են վատ աշխատում, եւ գուցե ներմուծումների ու արտահանումների ծավալներն են աճել, որոնք ինքնստինքյան հանգեցրել են մաքսանենգության դեպքերի աճին։ Նաիրի Մուրադյան, Զորաբ Քարամյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։ Արագածոտնի մարզի Կոշ գյուղում ապրող բազմանդամ ընտանիքի ծանր կացության մասին պատմող տեսանյութը մեծ արձագանք գտավ մեր հեռուստադիտողների շրջանում։ Մարդիկ զանգարում եւ իրենց զորակցությունն էին հայտնում 2020 թվականին Արցախի Քաշաթաղի շրջանում հայրենի տունը լքած եւ դժվարությունների բերի տակ կգած Հակոբյանների ընտանիքին։ Մի հայտնի ասացված կա. Փորձանքը մենակ չի գալիս։
Այն թերևս վերաբերում է ընտանիքի օրը, 44 օրյա պատերազմի մասնակից 37-ամյա Գագիկին։ Պատմել ենք, որ անչափահաս 8 երեխաներին կերակրելու համար Գագիկը մեկնել էր Ռուսաստան արտաքին աշխատանքի, սակայն դժբախտ պատահարի հետևանքով կոտրել է ձեռքն ու ոտքերը և այժմ գանված է սայլակին։ Մի խոսքով, մի տուն լիքը դարդ։ Ուրախությամբ պետք է փաստեմ, որ սրտացավ քաղաքացիների, մեզ այդ գործակցող անատների ու կազմակերպությունների արձագանքը չուշացավ։ Նրանց հատկապես հետաքրքրել էր փաստը, որ պետությունից ստացած սերտիֆիկատով Գագիկը Շիրակի մարզում տուն էր գնել, որը սակայն անմխիթար վիճակում էր, շինարարական պարագաներ էին անհրաժեշտ։ Բայց ինչպես արդեն ասացի, տան միակ աշխատողը գանված է սայլակին։ Եվ ահա, մեր մշտական գործընկեր Կարգին Շինանյոթ խանութի ղեկավարությունը, Մեհրաբեն և որդիներ, Էկոկոմֆորտ ընկերությունները պատրաստակամություն հայտնեցին օգնելու ընտանիքին շինարարական պարագաներով։ Ձեռնարկին միացավ նաև Օրան բարեգործական հիմնադրամը։ Ներկայացնում եմ Քնարիկ Պետրոսյանի անչափելի երախտիքի մասին տեսանյութը։ 37-ամյա Գագիկ Մկրտչյանի և 34-ամյա Ազնիվ Հակոբյանի մասին մեր նախորդ թողարկման էինք պատմել։ Նշել, որ 44-օրյա պատերազմին կամավոր մասնակցած երիտասարդը ընտանիքի սոցիալ-կենցաղային խնդիրները հոգալու նպատակով մեկնել է Ռուսաստան արտագնա աշխատանքի։ Սակայն բախտը այնտեղ էլ Գագիկին չէր ժպտացել։ Օրեր առաջ նրա հետ դժբախտություն էր պատահել։ Շինարարությունում աշխատելիս զբաղչությունից ընկնելով վնասել էր թևն ու ոտքերը։ Վիրահատության գումար չլինելու պատճառով հետ վերադարձած Գագիկը զրկվել է աշխատանքի հնարավորությունից, ինչն էլ իր հերթին դժվարացրել է ընտանիքի առանց այդ էլ աննախանձելի առօրյան։ Պատերազմից լավ հիշողություններ չկա միշտ։ Մանամատ ես էլ որ սկորու արորդ եմ եղել այդ սոհերը, վիրավորները, ամեն ինչ տեսել եմ։ Ես եմ ստիպել, որ ինձ տանեն, էլի ոնց որ 3 անգամ դիմել եմ, որ գնա մասնակցեմ։ Դժվարին կացության մեջ հայտնված ընտանիքը օգնության կարիք ուներ, ու ինչպես միշտ նրանց էլ շտապեցին օգնության ձեռք մեկնել մեր գործընկեր բարերարները։ Տեղեկանալով այն մասին, որ ընտանիքն այժմ վարձով է ապրում պետության տված սերտիֆիկատով Շիրակի մարզում ձեռք բերած կիսախար խուլ, այս տունը վերանորոգել չկարողանալու պատճառով շուկայում ծիածան ապրանքանիշով ներքին ու արտաքին հարդարանքի համար նախատեսված շինանյութի լայն ու հարուստ տեսականիով հայտնի Մեհրաբյան և որդիներ ընկերությունը առաջինը շտապեց օգնության հարդարանքի համար նախատեսված 80 պարկ 4 շաղախներն ու ներկերը, որ ընկերության աշխատակիցները անձամբ էին բերել կոշկյուղ, իսկական նվեր էին Մկրտչյաններին տան վերանորոգման աշխատանքները սկսելու համար։ Շինարարական պարագաները չէի սպասում, որ այդքան շատ կլիներ, եւ ամբողջ տունը մենք ռեմոնտ կանենք, անսպասելի էր։ Այսքան օգնեցիք մեզի, մենք հենց վաղվանից պատրաստվում ենք, արդեն սկսել է տան վերանորոգումը, ռեմոնտը, որ շուտով տեղափոխվենք։ Անհապես սպասում եմ, երբ մեր տունը նորակվելու, որ ես գնամ այնտեղ ապրեմ։ Ալյումինե մետաղապլաստե մուտքի դռների ու պատուհանների լայն ու հարուստ տեսականի ունեցող Էկոկոմֆորտ ընկերությունն էլ իր աշխատակիցների միջոցով մուտքի դռան հարցներ լուծել։ Ընկերության աշխատակիցները անձամբ էին տեղ հասցրել նվերները։ Էկոկոմֆորտ ընկերությունը մշտապես լինելով Սուրանկյուն հաղորդաշարի հերոսների կողքին, այս անգամ ևս ցանկություն հայտնեց աջակցելու ձեր ընտանիքին, վերելով ձեր նոր տան համար մուտքի դուռ։ Շնորհակալ եմ ձեզանից, անչափ շնորհակալություն ամեն ինչի համար։ Գագու ջան, ամենակարևորը անփորձանք ու առողջ լինես։ Մենք շատ շնորհակալ ենք մեր ընտանիքով, շատ-շատ շնորհակալ ենք ձեր աջակցության համար։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզնից, որ օգնեցիք տան գույքը վերել, դենց հիմա կարող ենք մենք տեղափոխվենք դե։ Նորմալ տան մեջ ապրում, ոչ թե վարձ։ Մկրտչյանների ընտանիքին աջակցություն էր ցուցաբերել նաև մեր նոր գործընկեր, առանձնատներ, վագոն տնակներ, քոթեջներ, հասարակական և կոմերցիոն շինություններ կառուցող Էկոստանդարտ Շին շինարարական ընկերությունը։ Էկոստանդարտ Շինը շինարարական ընկերությունը պատրաստակամություն է հայտնել օգնել ձեր ընտանիքին։ Այնտեղ կվերանորոգենք, արդեն սկսենք շինարարական գործընթացը, ճիշտ ամուսինս դեռ չի կարողանում, բայց եղբայրներս ինձ կօգնեն, որ վերանորոգենք բնակարանը և կտեղափոխվենք։
Բարելարների մեր բանակին է միացել նաև նորածինների խնամքի միջոցների լայն տեսականի ունեցող Բեբինո ապրանքանիշով հայտնի Ալիար ընկերությունը։ Իդեպ, ընկերության էկոլոգիապես մաքուր, ներկայնյութեր չպարունակող շամպույնները, մարմնի կաթիկներն ու յուղերը, որոնց կարելի է վստահել փոքրիկների մաշկը, ցանկացողները կարող են ձեռք բերել բացառապես դեղատներում, երեխաների համար սա իսկական նվեր է։ Edit Print հրատարակչությունն էլ բազմանդամ ընտանիքի երեխաներին գեղարվեստական գրքեր ու գունազարդ տետրեր էր ուղարկել։ Edit Print-ի անակնկալից ամենաշատը Գագիկի երկու աղջիկներն էին ուրախացել։ Շնորհակալ գրքերի համար, ես շատ համանեցի, իմ սիրած գրողն է կան մեջը, Եղիշեչյանցը, անչեմ շնորհակալ։ Մեր մշտական գործընկեր Mobile Center բջջային խանութ սրահի տնօրինությունն էլ երբևէ բջջային հեռախոս չունեցած տղաներին Լևոնին ու Հակոբին հեռախոսներ նվիրեց։ Միշտ իրանք մրցումների, որ գնում են, ասում են հենց կրած գաք, հեռախոս եմ ձեզ առնելու, բայց գալ ուղղակի խնդիրների պատճառով չէի կարողանում գնել։ Այս ընտանիքին օգնության ձեռք էին մեկնել նաև Ֆրանսիայում և Բելգիայում ապրող Արսենն ու Արայիկը, ինչպես նաև Թորոս Մեսելյանը Գյումրիից։ Արտերկրում ապրող մեր հայրենակիցները Գագիկի ու Ազնիվի հոգսը մասամբ թեթևացնելու, Գագիկի հետագա բուժման ու տան վերանորոգմանը նպաստելու համար դրամական աջակցություն էին ցուցաբերել։ Շատ մեծ բարի գործ արեցիք մեր ընտանիքի համար, շատ շնորհակալ ենք։ Ես վիճակին, ես նեղ պահին ինձ ամեն ինչով օգնեցիք։ Օրան բարեգործական հիմնադրամի միջոցով դրամական աջակցություն է ցուցաբերել նաև մի անանուն բարերար։ Գագիկը խոստովանում է, որ պատերազմից հետո ինքն այսքան ուրախ երբևէ չէր եղել։ Չի հիշում, թե այսքան նվեր վերջին անգամ երբ է ստացել։ Տեսնելով Բազմոց գրուպ ընկերության դրամադրած բազմոցը, նա ավելի ուրախացավ, քանի որ այն կարելի է նաև որպես մահճակալ օգտագործել։ Երեխաների համար քաղցրավենի գնել չկարողանալու միտքը Ազնիվին հանգիստ չի տալիս։ Ամուսնու ստացած գումարը հազիվ հացին է բավականացնում։ Մեր մշտական գործընկերները նաև այդ հոգսն էին հոգացել։ Տավուշ Սվիթ ընկերությունը հայկական Անուշ Գաթաների թխվածքաբլի ների ու փախլավաների լայն ու հարուստ տեսականուց բաժիներ հանել նաև ընտանիքի անդամներին։ Շատ ուրախացել են մեր երեխաները այսքան բան տեսնելով։ Աջակցության կարոտ ընտանիքին օգնության ձեռք էին մեկնել նաև մեր մշտական գործընկեր Արսնի Հոլդինգ ընկերությունը։ Թարմ հավքիտներից բացի, ընկերության ղեկավարությունը նաև դրամական աջակցություն էր ցուցաբերել։ Շուկայում հայտնի ու մեծ ճանաչում ունեցող Նարինե Մածուն ընկերությունն էլ դիետիկ մրգային տարբեր համերի անարյատ կաթից պատրաստված իր արտադրանքներ ուղարկել։ Սա մեր համար մեծ փրկություններ, այս նեղ պահից սենց դուս գալու, մեծ աջակցություններ, բոլորից շատ շնորհակալ եմ, բոլոր կազմակերպիչներից շատ անչափ շնորհակալ եմ, չէի սպասում, ճիշտ ասած, սենց անսպասելի, այն որ սենց մի երեք ամիս երևի սենց ոչ մի բանի կարիք չենք ունենա։ Ընտանիքին անհրաժեշտ ծննդամթերքի խնդիրը լուծողներից մեկն էլ Սանֆուդ ընկերությունն էր, որը բացի սեփական արտադրանքի խմորիչներից, սպրեդից, յուղերից, իր նոր տեսականուց մայոնեզ ու կետչուպ էր ուղարկել։ Մաքրությունը առաջնային համարող Ազնիմն էլ անչափ ուրախացել էր տնտեսական ապրանքներ արտադրող Mr. Jean ընկերության ցուցաբերած աջակցությունից, դրամական օգնությունից բացի, ընկերությունը տան անհրաժեշտ մաքրող միջոցների, հիգիենայի պարագաների, ամիսների պաշար ապահովեց ընտանիքին։ Երեխայի մաման դպրոցականեր են, արդեն հագուստները շոշոտ լվանալա պետք, երեխայի փուճուր բալիկիս մար հիգիենայի պարագաներ շատ անհրաժեշտ էր։ Մեդ911 online դեղատան տնօրինությունն էլ տեղեկանալով Գագիկի պարբերական դարձած գլխացավերի մասին, նրա համար առաջին անհրաժեշտության դեղամիջոցներ, երեխաների համար էլ հիգիենայի պարագաներ էր ուղարկել։ Ընտանիքին շտապել էին օգնել նաև ֆինանսապես։ Դրամական աջակցություն ցուցաբերողների թվում են Երևան Սիթի սուպերմարկետների ցանցը, ցանցերի աշխարհ ընկերությունն ու Սիթի Տրավել տուրիստական ընկերությունը։ Եվ խանութի սպարքերը կփակեմ։ Եվ էլ պարտ չեմ անի, որովհետև լիքը սնունդ եք բերել, ահագին մեզի յոլա կտանի, եւ էլ պարտ չեմ անի, ինձ թվում է։ Մենք էլ շնորհակալ ենք Լեգարա բեռնափոխադրում իրականացնող ընկերությանը, մեր հովանավորների նվերները մեզ հետ միասին տեղ հասցնելու համար։ Ես ուրախ եմ, որ մամա ես ու պապա ես հոգսը այսքանով փչացավ։ Մենք այսօր համոզվեցինք, որ շատ լավ, բարի մարդիկ կան մեր նման ընտանիքներին, շատ են օգնում ու շատ շնորհակալ ենք իրանցից, բոլորից, ով աջակցել ամեզի։ Բազմիցս ենք նշել, և այս դեպքն էլ բացառություն չէ, որ դժվարության մեջ հայտնված մարդկանց օգնելու ու աջակցելու մեր նախաձեռնության, մեր գործընկերների պատրաստակամության մասին պատմում ենք, բարին գործելու կարևորությունը վերստին շեշտելու ու այն վարակիչ դարձնելու համար։ Մեր նախորդ թողարկմանը Ազնիվը դժգոհում էր, որ պատերազմին կամավոր մասնակցած ամուսնու վիճակը վրիպել է անգամ պետության տեսադաշտից, բայց ինչպես միշտ է պատահում, ձախորդ օրերին հաջորդելու են գալիս նաև լուսավոր օրերը, որոնք էլ օգնում են
են վանելու ներքին տագնապի առանց տանիք մնալու զգացումը։ Այս ամենաշխ ընտանիքում վստահ եմ, որ եթե սեփական տանիք ունենան, իրենց մութ ու խավար օրերը կմնան անցյալում ու կյանքը կվերադառնա իր բնականոն հուն։ Քնարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։ Թողարկման երկրորդ հատվածում կներկայացնենք։ Տեսախցիկներով ուղակի մարդկանց հետևելը գտնում են մարդկանց մասին անձնական տվյալներ, բոլորից անընդհատ նկարահանել է։ Վերահսկում են ըստ նպատակահարմարության։ Մենք մեզ որպես երկիր ենք դարձել խոցելի։ Ոչ բարյացակամ դրամադրված հարևանները կարողանում են վերահսկել։ Եթե կոտրեն այդ կետրոնը եւ ներխուժեն այդտեղ, կստանան մուտք ամեն ինչ։ Հիմնավոր կասկածներ կան, որ այստեղ երկար տարիներ գործել են մանկավաճառության հանցավոր սխեմա։ Տարեկան 10 երեխա, 15 երեխա։ Գյումրու քաղաքապետարանից հարցազրույցից հրաժարվեցին։ Գերեզմանատան վարիշն էլ հրաժարվեց։ 4 տարի դու կաս, դելի եւ ճջճված։ Մանկատան երեխաներին հերձել են նույն պաթանատոմը։ Մեծ մասը մահացել է օրգանիզմի ուղեղային կախեքսիայով։ Նույն մանկատան դայակն ու բուժքույրը ծեցի են ենթարկում հաշմանդամություն ունեցող սաներին։ Մի քանի անգամ հարվածում փոխին։ Տարիների ընթացքում չկանոնակարգված հողարկավորություններ են կատարվել։ Ու հիմա կան թմբեր, որոնք անհայտ են։ Որտեղ են հուհարկավորված այդ 166 երեխաները։ Գերեզմանների ցուցանակները մեծամասամբ ջնջված էին, ոչ անուն կար, ոչ էլ տարեթիվ։ Սամիանուսանակ եւ հանցագործություն է։ 3 տարում առնվազն 3 քնիչ, 3 հսկող դատախազ է փոխվել։ Մենք հաստատ այդ քանզուկումներ չենք ունենալու։ Կառավարության հեղինակած ոստիկանության մասին օրենքում լրացումներ կատարելու օրինագիծը խորհրդարանում առաջին ընթերցմամբ ընդունվեց անաղմուկ։ Խոսքը բանկերի, դեղատների, լցակայանների, առևտրի մեծ ու միջին օբյեկտների, մի խոսքով տնտեսվարողների գերակշիռ մասի կողմից մուտքի հատվածում եւ շինության բոլոր կողմերում բարձր որակի տեսահասկման համակարգեր տեղադրելու մասին։ Ըստ օրենքի, ոստիկանությունը կարող է տեսախցիկներին ցանկացած պահի հասանելիություն ունենալ։ Այսինքն իրավապահները հասանելիություն են ունենալու ամբողջ հանրապետությունով մեկ տեղադրված տեսախցիկներին։ Իրականում գործադիրը միլիոնավոր դոլարներ չծախսելու համար տնտեսվարողներին է պարտադրում տեսախցիկներ տեղադրել։ Բայց սա չհարյաց փոքրագույնն է։ Մանզնական տվյալների պաշտպանության գործակալությունը բացասական եզրակացություն է տվել նախագծին, նշելով, որ այն անձնական տվյալների անվտանգության էական ռիսկեր է պահպանակում, ինչպես նաև խնդրահարույց է մասնավոր և ընտանեկան կյանքի անձեռնմխելիության իրավունքի անհամաչափ սահմանափակման տեսանկյունից։ Միջդեռ եթե փոփոխության հեղինակները ուսումնասիրեին տեսահասկման կարգավորման միջազգային չափորոշիչներով անձնական տվյալների պաշտպանության գործակալության կազմած ուղեցույցը, կպարզեին, որ հասարակական վայրերում տեղադրված տեսահասկման սարքերը չպետք է նկարահանեն բնակելի շենքերի մուտքը, պատուհանները եւ պատշգամբերը։ Իսկ նման պարտադրանքի դեպքում կամ թե ակամա արգելքը անտեսվելու է։ Մյուս խնդիրը տվյալների պաշտպանությանն է վերաբերում։ Մասնագետները գտնում են, որ մարդկային գործոնով ու կոռուպցիոն ռիսկերով պայմանավորված հնարավոր է տվյալների արտահոսք լինի։ Ոստիկանությունում հավաստիացնում են, թե տեսահասկման համակարգերի անվտանգության և անձնական տվյալների պաշտպանության ապահովման համար կիրառելու են լավագույն և գեր ժամանակակից կիբերանվտանգության միջոցներ։ Միջդեռ մասնագետները կարծում են, որ տեղեկատվական նման հոսքերը մեկ կետում կենտրոնացնելը անվտանգային լուրջ ռիսկեր է պահանջում։ Բավականին շել 44-օրյա պատերազմի օրերին ադրբեջանցիների կողմից համացանցում տեղադրած Երևանի տեսախցիկների տեսագրությունները եւ մտավախությունը, որ թշնամին հասանելիություն կստանա ողջ հանրապետության տեսախցիկներին, իրական կթվա։ Սուր թեմայի տաղավարում հյուրընկալել ենք տեղեկատվական անվտանգության մասնագետ Սամվել Մարտիրոսյանին։ Անհաջող օրինակներ են բերել տեսախցիկներով ուղակի մարդկանց հետևելը գտնում են մարդկանց մասին անձնական տվյալներ վերահսկում են ըստ նպատակահարմարության տեղի ունեցել տվյալների արտահոսքեր ոչ բարյացակամ դրամադրված հարևանները կարողանում են վերահսկել շատ բարդ իրական տեխնիկական խնդիր է Ներքին գործերի նախարարության նախաձեռնած օրենսդրական փոփոխություններով առաջարկվում է մի շարք տնտեսվարողների պարտադրել շինության բոլոր կողմերին տեսախցիկներ տեղադրել, դրանք միացնել տեսահասկման համակարգի ոստիկանությանը 24/7 ռեժիմով դրանց հասանելիություն տրամադրել։ Փոփոխությունների անհրաժեշտությունը իրավապահները բացատրում են ահաբեկչության սպառնալիքով, թմրամիջոցների ապօրինի շրջանառության ծավալների, պետական անվտանգությանը սպառնացող մի շարք այլ հանցագործությունների անկառավարելի աճով։ Որքանով են հիմնավոր պատճառաբանությունները։ Տեսեք, պարզա, որ խնդիրներ կան։ Թմրադեղերի օրինակ տարածումը
արդեն դարձել են հենց առօրյական խոսակցություն այսօր։ Ակնհայտ է, որ տեսախցիկները եթե դրվեն, ինչ-որ ձևով, ինչ-որ բաներ կարող են զգուշանան անել, բացահայտումները կաճեն, բայց նաև բազմաթիվ այլ խնդիրներ են առաջանալու, այդ խնդիրներին պետք է մինչև այս օրինագիծը ընդունելը արդեն լուծումներ տալ, ոչ թե ստեղծել համակարգ, հետո ասել վայ մոռացանք, որ այդտեղ խնդիր կա, այնտեղ խնդիր կա։ Ամենապարզ բանը, որ մենք տեսնում ենք, այն է, որ փաստացի ամբողջ բիզնես համակարգը գրեթե, այսինքն այն բիզնեսները, որոնք ունեն տարածք, պարտադրվում են գնել բավականին լուրջ որակի տեսախցիկներ, հիշացնեմ, որ այդ տեսախցիկները համբերկա որակ տան, համբերկա գիշերային նաև ռեժիմ ունենան, այսինքն նկարեն գիշերով, բացի դրանից տնտեսվարողը պետք է ինտերնետ կապ ունենա հատուկ դրանց համար, որպեսզի այդ տեսախցիկի տվյալները տրամադրի ոստիկանությանը, բլյուս նաև այնտեղ պահանջադրվում, որ 15 օր նաև պետք է ձայնագրությունները պահպանվեն։ Այս ամեն ինչ, երբ որ իրար գումարում ես, գալիս ես դրան, որ մարդկանց ուղղակի չզարմանան, մոտ մի այսօրվա գներով մի 275-300,000 դրամի ծախսի տակ են ընկնելու։ Նախագծերով նախատեսվող փոփոխությունը անձնական տվյալների անվտանգության էական ռիսկեր է պարունակում, ինչպես նաև խնդրահարույցը մասնավոր եւ ընտանեկան կյանքի անզերամխելիության իրավունքի անհամաչափ սահմանափակման տեսանկյունից։ Գտնում են կառավարության առաջարկին բացասական եզրակացություն տված արդարադատության նախարարության անձնական տվյալների պաշտպանության գործակալությունում։ Կիսում եք մտահոգությունները։ Մենք երբ որ խոսում ենք տնտեսական ազդեցությանը, խոսքը գնում է տասնյակ հազարավոր մարդկանց մասին։ Երբ որ խոսում ենք այս տեսախցիկներին արդեն անհատի տեսանկյունից, խոսքը արդեն գնում է 3 միլիոն մարդու մասին, պլյուս եկող գնացողների, որովհետև փաստացի ստացվում է, որ բոլորից անընդհատ նկարահանելու են, ու ինչ-որ մարդիկ անընդհատ օնլայն ռեժիմով տեսնելու են մենք որտեղ են գնում եւ այլն։ Սրան ավելացնեմ, որ ոստիկանությունը նաեւ գնումներ է կատարել դեմքի ճանաչման համակարգերի, այսինքն դուք ոչ թե ինչ-որ ֆիգուր եք լինելու էկրանի վրա, այլ դուք ճանաչված ֆիգուր եք լինելու, բարձր լինելու, դուք ով եք, օր ու գիշեր ձեզ հնարավոր կլինի հետևել, ընդ որում նաև հետին թվը, որտեղ այս տվյալները պահպանվելու են։ Լրագրողների դեպքում տեսեք կոնկրետ խնդիր է առաջանում, որովհետև Հայաստանում լրագրողը կարող է ունենալ գաղտնի աղբյուր, և օրենքը պաշտպանում է լրագրողի այս իրավունքը աղբյուրին չբացահայտելու, բայց այստեղ երբ որ մարդ հանդիպեց մեկին եւ այլն, այսինքն դա տեսականորեն անբարեխիղճ ոստիկանները կարող են նաեւ օրինակ այսպեսի հետապնդումանել իրավապաշտպաններին հետեւել։ Օրինագծում չկա անդրադարձ տվյալների պաշտպանությանը, դրանց հասանելիություն ունեցողների իրավունքներին ու պարտականություններին։ Տվյալների արտահոսքի դեպքում պատասխանատվության որևէ մեխանիզմ նախատեսված չէ։ Այստեղ խնդիր չեք տեսնում։ Մենք արդեն ունենք բազմաթիվ տեսախցիկներ Երևանում, հա, ամեն Խաչմերուկին կա տեսախցիկ, որը նկարում է մեքենաներին, բայց նաև նկարում է անցագործներին, շատ մեծ տնտեսվարողների մոտ կա, մուտքերի մոտ տեսախցիկներ, բոլոր բանկոմատների վրա կան, հազար ու մի բան կա, արդյոք դրանք օգնել են մեծ քանակի բացահայտումներ անել, այսինքն կարծում եմ, որ ներքին գործերի նախարարությունը պետք է հստակ ինչ-որ թվեր տա, մենք հասկանանք արդյոք այդ տեսախցիկները եղածները արդեն օգտագործում են, ազդում են, որպեսզի այս ընդլայնումը եւ այլն բերի ինչ-որ լուրջ բաների փոփոխությունների, բայց ես ես կարող եմ հաստատ ասել, որ մենք մեզ որպես երկիր ենք դարձնելու խոցելի եղած իրավիճակում, երբ որ դու բոլորին պարտադրում ես տեղադրել տեսախցիկ, բայց չես ստեղծում երաշխիքներ, որ բոլորը այդ տեսախցիկները պատշաճ կերպով կտեղադրեն, կպաշտպանեն, ընդհանրապես մարդիկ տեղյակել չեն, որ տեսախցիկը դու կարողա դնես, ճիշտ չկարգավորես, ու կես ժամ հետո մեջը մի 5 հատ ադրբեջանցի ու 7 հատ թուրք նստած չի լինի ու նայի դու ինչով ես զբաղված։ Իսկ մենք եղած արդեն տեսախցիկները տասնապատիկ, հարյուրապատիկ շատացնելու ենք, ու փաստացի տանք հնարավորություն գան նայն։ Իհարկե դա կարելի է կանխել, բայց եղած օրինագիծը չի ենթադրում պատասխանատու արմին, որ դա պետք է անի, ու ես ձեզ ասեմ, որ նույնիսկ եթե դա ենթադրվի էլ, շատ երկրներում եթե տեսախցիկներ դնում են, դա դնում է պետությունը, և ինքն էլ վերահսկում է, իսկ դեռ սա ասեմ, դուք առեք
ինչ որ աշխարհը զորի պես էլի, հետո մի տեսնենք ինչ կլինի։ Տենց միանշանակ մենք ունենալու ենք 100 հազարավոր խոցելի տեսախցիկներ։ Տեսահասկման համակարգերի անվտանգությունը և անձնական տվյալների պաշտպանությունն ապահովելու նպատակով նախատեսվում է լավագույն և գերժամանակակից կիբերանվտանգության միջոցների կիրառում, հայտարարում է ներքին գործերի նախարարությունը։ Ինչ միջոցների մասին է խոսքը, եթե Apple-ը, Google-ը, Microsoft-ը և այլ հսկաներ չեն կարողանում լիարժեք անվտանգություն ապահովել։ Ինչպես է ոստիկանությունն ապահովելու ինտերնետային հասանելիություն ունեցող տնտեսվարողների մոտ տեղադրված ցանցային տեսագրող սարքերի անվտանգությունը։ Տեսեք, առաջինը ստեղ երկու խոցելի կետ կա, մեկը հենց բուն ներքին գործերի նախարարությունը, որը ստեղծում է միասնական կենտրոն, որ այդ ամբողջ տվյալները գալիս է։ Եթե կոտրեն այդ կետրոնը և ներխուժեն այդ տեղ, կստանան մուտք ամեն ինչ, բայց մենք մոռանում ենք ու նաև ՆԳՆ-ն է մոռանում, որ անվտանգությունը ոչ միայն այս մի զամբյուղն է, որտեղ բոլոր ձվերը հավաքած են, այլ հենց առանձին այդ ձվերը, որովհետև դրանք ծրված են Հայաստանում մեկ։ Երկրորդը ավելի երկարաժամկետ խնդիրը, տեսախցիկները ունեն իրենց ծրագրային ապահովումը։ Այդ ծրագրային ապահովումը ժամանակի ընթացքում հնանում այն առումով, որ խոցելիություններ են հայտնաբերվում, հակերները իմանում են ոնց ներխուժեն և այլն, արտադրողը թարմացումներ է ավարկում, որպեսզի դու փակես այդ խոցելիությունները։ Տեսախցիկների մեծ մասը թարմացում չէլ ստանում, արտադրողը արտադրում է ու մոռանում է անցնում է նորի։ Բարեխիղճ արտադրողները այդ թարմացումները ուղարկում են, բայց մարդ պետք է այդ թարմացումները անի ձեռքով։ Բնականաբար մեծ մասը ոչ գիտի դրա մասին, կամ էլ չգիտի ոնց դա անել, այսինքն այդ տեսախցիկները, որ տեղադրվեցին, իրենք ուղղակի ժամանակի ընթացքում գնալով դառնալու են ավելի խոցելի, ու ամեն մի տեսախցիկի հետևից, եթե դու ոստիկան ուղարկես, որ ինքը գա բացատրի թարմացումները եւ այլն, դա դառնում է լուրջ խնդիր, որտեւ այդ քանակի մեջ պետք է մի հատ էլ բաժին պահես, որ գնա դուրը ծեցի այն մատաղի փող հավաքողների պես, ասի եկել ենք ձեր տեսախցիկը թարմացնենք։ 44-օրյա պատերազմի օրերին ադրբեջանցիները կոտրում էին Հայաստանում տեղադրված տեսանկարանող համակարգերն ու համացանցում տեղադրում փողոցների տեսախցիկների նկարահանումները։ Անվտանգային ինչ սպառնալիքներ կարող են լինել հանրապետության ողջ տարածքում տեղադրված տեսախցիկների տվյալները մեկ կետում կենտրոնացնելու դեպքում։ Շատ հարցերում դասեր չենք քաղում։ Մենք շատ քնած վիճակում ենք, և ես ձեզ հավաստիացնում եմ, հենց հիմա դուք կարող եք մտնել և ստուգել, Հայաստանում հազարավոր տեսախցիկներ կան հենց հիմա, որոնց մեջ կարելի է ներխուժել։ Մեծ հավանականությամբ ադրբեջանցիք հիմա էլ այդ մուտքերը ունեն, ուղղակի հիմա չունեն խնդիր մեզ բախացնելու, դա ցույց տալու, իրանք հիմա ավելի շատ հավաքագրման խնդիր են լուծում, որովհետև արդեն եղած տեսախցիկները ադրբեջանցիկ պատերազմի ժամանակ հավ վեսով կոտրում էին և դիտարկում էին ինչա կատարում, դա կիբերխուլիգան ադրբեջանցիկներն, բայց հատուկ ծառայությունները դա օգտագործում էին, որպեսզի տեստեն, օրինակ, տեխնիկայի շարժը, ինչ է կատարվում խանութներում, արդյոք սննդի պակաս կա թե չէ, հազարավոր մի բան։ Շատ դեպքերում ադրբեջանցիների լուր գործունեությունը ավելի վտանգավոր է, քան ինչ որ երբ որ գոռում ճվում են, ինչ որ դրուշ են կախում, այդ դեպքում ասում ես լավ է, թող հեշություններով զբաղվեն, գոլորշին դուրս գա, բայց ակնհայտ է, որ մենք թերագնահատում ենք եղած ռեալ իրավիճակը։ Օրերս լրացում հայտնվեց մի զարհուրելի տեղեկատվություն։ Գյումրու երեխաների տուն Պուակի դայակն ու բուժքույրը ծեծի են ենթարկել մանկատան երեխաներին, պատճառելով ֆիզիկական ուժեղ ցավ և հոգեկան տառապանք։ Քնչական կոմիտեի այս բացահայտումը լուրջ իրարանցում առաջացրեց հանրության շրջանում, չէ՞ որ խոսքը առողջական խնդիրներով երեխաների մասին է, որոնց նկատմամբ մանկատան աշխատակիցները պարտավորվել էին բարեխիղճ վերաբերմունք ցուցաբերել։ Այնինչ նրանց միայն ձեռքերով հարվածելը չի գոհացրել, ոտքի ուժին են դիմել, քաշքշել են երեխաներին, սահմանափակել նրանց տեղաշարժը։ Բայց եթե շատերի համար այս տեղեկատվությունը պատկերավոր ասած ամպրոպ է պարզ երկնքում, մեզ ամենևին էլ չզարմացրեց, քանի որ այս հաստատությունում շատ ավելի սարսափելի իրադարձություններ են տեղի ունեցել, և մեկ անգամ չէ, որ դրանց անդրադարձել ենք, ուստի որոշեցինք այս ինֆորմացիոն առիթը օգտագործել գնալով մեր նախկին անդրադարձերի հետքերով։ Մի քանի տարի առաջ էինք գրել հիմնավոր կասկածների մասին, որ Գյումրու երեխաների տանը մանկավաճառության հանցավոր սխեմա է գործել։ Վիճակագրության տվյալներով 13 տարում, 2005-ից մինչև 2018 թվականը, այստեղ արձանագրվել է 166 երեխայի մահ։
Ուշագրավ է, որ ազգային անվտանգության ծառայության 2019-ին ապօրինի որդեգրումների դեպքերի բացահայտումից հետո մահերի տարեկան թիվը կտրուկ նվազել է։ Պարզ է, չէ՞, ինչի մասին է խոսքը։ Ընդ որում մահվան վկայականներ են եղել, որոնք տրվել են քաղաքացիական ակտերի գրանցման բաժնից, սակայն այդ դեպքով մահը հաստատող որևէ այլ փաստաթուղթ չի եղել։ Ուսադեռ ամենը չէ։ Տարօրինակ զուգատիպությամբ գրեթե բոլոր մահերի դեպքում մանկատան երեխաներին հերձել է նույն պատ անատոմը։ Մենք 2021 թվականը եղել ենք Շիրակիողի գերեզմանոցում, որտեղ մանկատան մահացած երեխաներին հուղարկավորելու համար հատուկ տարածք է հատկացված։ Տեղում արձանագրել ենք, որ երեխաների գերեզմանների ցուցանակները հիմնականում ջնջված են, ոչ անունկա, ոչ տարեթիվ։ Իսկ այդ ծերանոցներում մահացածների ցուցանակներին կարծես ոչինչ չի եղել, կոկիկ պահպանվել են։ Մի տարօրինակման ևս, պարզ չէր, թե որտեղ է սկսվում ու որտեղ ավարտվում կոնկրետ մեկ երեխայի գերեզմանը։ Ոչ գծանշում կար, ոչ էլ որևէ այլ հուշող բան։ Ոստի անհասկանալի էր, թե ինչ չափանիշերով են նոր մահացածի փոսփորում, ինչու էին վստահ, որ փորելիս չեն հանդիպի երեխայի աճյունի։ Մեզ դիմաց Ռոզաննա Ադալյանը վստահ էր, հանցագործությունը բացահայտելու ուղղությամբ հետաքնիչը պատշաճ միջոցառումներ չի իրականացրել, դրա համար էլ դիմել էր դատարան։ Հրեշավոր այս պուտ պատմության հետքերով գնացել է Տաթև Աբրահամյանը և պարզել, որ այս գործով բավականին ուշագրավ զարգացումներ կան։ Այժմ նրա, երբ ձեռք ես բարձրացնում խղճիդ վրա, տեսանյութը։ Ոնց մարդ կարա իմանա դիկա ստեղ, ով ինչ ցուցանակ ուզի, ըստ երևույթի կարա դնի։ Դատար կան դիակ գերեզմաններ, հենց այսպես են որոշ գյումրեցիներ բնութագրում Շիրակ գյուղի գերեզմանատան այն հատվածը, որտեղ թաղված են Գյումրու երեխաների տուն մանկատան սաները։ Ըստ վիճակագրության 2005-ից մինչև 2018 թվականը մանկատանն արձանագրվել է 166 երեխայի մահ։ Այս հաստատությունն ընդունում է հաշմանդամություն կամ մտավոր խնդիրներ ունեցող երեխաներին, բայց հիմնավոր կասկածներ կան, որ այստեղ երկար տարիներ գործել է մանկավաճառության հանցավոր սխեմա։ Տարեկան 10 երեխա, 15 երեխա, նաև 20 երեք երեխա, մահվան դեպքեր են գրանցվել և հաստատքներում առկա է նաև, որ այս բոլոր երեխաների մեծ մասը մահացել է օրգանիզմի ուղեղային կախեքսիայով։ Զրուցակցի տեղեկացմամբ տարօրինակ զուգադիպությամբ գրեթե բոլոր մահերի դեպքում մանկատան երեխաներին հերձել են նույն պաթանատոմը։ Սուրանկյունը թեմային անդրադարձել էր 2021 թվականի սկզբին։ Գերեզմանատան Վարիչի ուղեկցությամբ փորձել ենք գտնել այն գերեզմանաթմբերը, որտեղ հուղարկավորված են մանկատան սաները։ Հատկանշական էր փաստը, որ գերեզմանների ցուցանակները մեծամասամբ ջնջված էին, ոչ անուն կար, ոչ էլ տարեթիվ։ Պարզ չէր, թե մի երեխայի հաշվով որտեղ է սկսվում և որտեղ ավարտվում գերեզմանը, ինչ չափորոշիչներով են նոր մահացածի համար փոսփորվում, չէ՞ որ բացելուց հետո կարող էր պարզվել, որ տակը այլ դագաղել կա։ Դատարանը որոշմամբ նշել է արտաշիրումում կատարել, եթե ցուցանակ չկա, դաշտ է, ազատ տարածք է, գերեզմանոց է, այդ ցուցանակը չկա, որպեսի հիմնավորվի, որ դրա տակ հուղարկավորված անձ կա, առանց այն էլ ցուցանակը կարող է լինել զուտ ձևական բնույթի, այդ արտաշիրումը ո՞նց պիտի կատարվի։ Գյումրու հավերժիշատակ ՓԲ-ի կամ ինչպես ասում են թաղման բյուրոյի տնօրենը դեռ ժամանակ վստահեցնում էր, թե վերջին տարիների ցուցանակները չեն ջնջվում, պատվիրում են այնպիսի ներկեր, որոնք եղանակային պայմաններից չեն անհետանում։ Փորձեցինք այս անգամ է լինել գերեզմանատանը հասկանալու, փոխվել է արդյոք ինչ-որ բան, թե ոչ, սակայն Գյումրու քաղաքապետարանից հարցազրույցից հրաժարվեցին։ Գերեզմանատան Վարիչն էլ հրաժարվեց ցույց տալ մանկատան երեխաների թաղումների համար նախատեսված վայր հասնելու ճանապարհը։ Նկարահանումից հրաժարվեցին, բայց թաղման բյուրոյի նոր տնօրենը համաձայնեց հանդիպել ու բանավոր պատմել, որ ծանր ու երկարատև աշխատանքի արդյունքում քարտեզագրում են իրականացրել, թե քանի ցուցանակից քանիսն է ընթերնելի եղել, պարզել չհաջողվեց։ Բաղրամյանն ընդունեց, այստեղ տարիների ընթացքում չկանոնակարգված հուղարկավորություններ են կատարվել ու հիմա կան թմբեր, որոնք անհայտ են։ Ոչ մի կերպ հնարավոր չէ պարզել, թե այստեղ ով է թաղված։ Ցուցանակները խառնի խուռն են, և եթե այդ շարքում կա գետ 1 կամ 2 թում, ապա պետք է ենթադրել, որ այնտեղ առնվազն 8 թաղում է եղել։ Հիմա ստիպված են այդ հատվածում հուղարկավորություն չանել, հաշվի առնելով հնարավոր ռիսկերը։ Այս երեխաների վերաբերյալ ստույգ տեղեկություններ առկա չեն, որտեղ են հուղարկավորված այդ 166 երեխաները, և ըստ էության իսկապես այդ հիվանդությունից են մահացել, առկա են արդյոք հիվանդության մասին պատմագրեր, ամբուլատոր քարտեր, այդ հիվանդությունն ունենալով հանդերձ ինչպիսի հետևողականություն ա ցուցաբերվել, ստացել են արդյոք համապատասխան
բուժումներ։ Թեև այս դեպքով 2021 թվականի սկզբին հարուցվել էր քրեական գործ, պաշտոնյական դիրքն օգտագործելով երկու կամ ավելի երեխաների նկատմամբ կեղծ որդեգրում կատարելու միջոցով երեխայի արգ վաճառք կազմակերպելու հիմքով, բայց ըստ իրավապաշտպան Ռուզաննա Ադանալյանի, հանցագործությունը բացահայտելու ուղղությամբ գործում քայլեր չեն ձեռնարկվում։ Քննչական կոմիտեից այս դեպքի վերաբերյալ մեկնաբանություն չտվեցին։ Իրավական քննադատականը սխալատրված, ի՞նչ խնամք ստանձնելու մասին է, ի՞նչ կեղծ որդեգրում կատարելու մասին է խոսքը, ես ի՞նչ եք փնտրում, ում եք փնտրում։ Եթե երեխաները մահացել են և նրանց վերաբերյալ հաղորդումը վերաբերում է նրանց առևտրին, սա տրաֆիկինգ է իր մեջ ենթադրում։ Եթե մենք ունենանք դուժող երեխաների հետ աշխատող պրոֆեսիոնալ քնիչներ, որոնք որ առաջնահերթությունը հաշվի առնելով կամ երեխայի լավագույն շահից գործերի հրատապությունը հաշվի առնելով կարողանան ռիսկերը ճիշտ գնահատել և կազմել աշխատանքը իրենց այնպես, որ երեխան չտուժի բոլոր դեպքերում, մենք հաստատ այդքան ձգձգումներ չենք ունենալու։ 3 տարում առնվազն 3 քնիչ, 3 հսկող դատախազ է փոխվել, ասում է իրավապաշտպանն ու տեղեկացնում, որ վերջիների սանգործության համար բողոք է ներկայացրել դատարան, որը բավարարվել է։ Դատարան իր որոշմամբ հստակ արձանագրելով, որ քնիչն ու դատախազն անգործություն են դրսևորել, նրանց պարտավորեցրել է գործուն քայլեր ձեռնարկել։ Վերջիներս բողոքարկել են դատարանի որոշումը, սակայն մերժվել են։ Նախաքննության ընթացքում մահացել ինչպես Ֆելիքս Գրիգորյանը, ՎԿ շատ կարևոր ՎԿ-ով ենթակա էր հարցականության, Գյումրի քաղաքի ընտատան նախկին տնորենը, և մահացել է նաև մանկատան տնորեն Ռուզաննա Ավակյանը։ Այս ցկցկման պայմաններում հնարավոր է, որ ելի շատ մարդիկ մահանան, ինչպես օրինակ կամ այս հոտվածով, որոնք որ իրենք հարուցել են քրեական վարույթ են նախաձեռնել, կարող է հասնել մի պահ վաղեմության ժամկետներ կիրառել ընդունված կարգի համաձայն։ Ինչ վերաբերվում է գործերի ձգձգման, այո, ցավոք սրտի, թե քրեական վարույթների քանակի կտրուկ ավելացումը, թե նաև քնիչների քանակի պակասեցումը և նաև մասնագիտացման բացակայությունը շատ մեծ ազդեցություն է ունենում։ Հատկանշական է այն փաստը, որ ԱԱՑ-ի 2019-ի ապօրինի որդեգրումների դեպքերի բացահայտումից հետո մահերի տարեկան թիվը այս մանկատանը կտրուկ նվազել է։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից հարցազրույցից թեև հրաժարվեցին, բայց ներկայացրեցին, թե վերջին 5 տարում այդ հաստատությունում քանի երեխա է մահացել։ Ըստ այդմ 2020 թվականին մահացել է 10, 2021-ին 6, 2022-ին 5, 2023-ին 4 երեխա, բոլորն ունեցել են առողջական խնդիրներ։ Գյումրու երեխաների տուն ՊՈԱԿ-ն է, որտեղ ըստ մեզ դիմաց քաղաքացու երկար տարիներ գործել է մանկավաճառության հանցավոր սխեմա։ Մանկատան շուրջ գրքերը չեն հանդարտվում, հիմա այլ հարուցվել է քրեական գործ, սաներին հոգեկան տարապանք և ֆիզիկական ցավ պատճառելու հիմքով։ Կոնկրետ տեսագրության այս հատվածում երևում է, թե ինչպես է պուշքուրը կոպիտ ձևով սրբիճով սրբում շաուրի դեմքը, այնուհետև ծեծի ենթարկում երեխային, մի քանի անգամ հարվածում գլխին, մարմնի տարբեր մասերի։ Այս տեսանյութում առկա բացառիկ կադրերը վկայում են, որ նույն մանկատան դայակն ու բուժքույրը ծեծի են ենթարկում հաշմանդամություն ունեցող սաներին։ Նախաքրությամբ հիմնավորվել է, որ նրանք, օգտվելով երեխաների անօգնական վիճակից, նրանց ձեռքերով, նաև ոտքերով հարվածել, հրել, զգեստի ետնամասից բռնաստափահարել, քաշքշել, կոպիտ կերպով գցել են մանեժի մեջ, սահմանափակելով նրանց տեղաշարժը։ Դուժողները 7-ից 14 տարեկան երեխաներ են։ 2024 թվականի հոկոստոսի 15-ին Գյումրու երեխաների տուն ՊՈԱԿ-ի տնորենը ՀՀ ներքին գործերի նախարարության ոստիկանության Մուշի բաժնում հաղորդում է ներկայացել այն մասին, որ իր կառավարչական վերահսկողական գործունեությունն իրականացնելու ընթացքում նկատել է, որ նշված ՊՈԱԿ-ի դայակը և բուժքույրը իրենց աշխատանքային գործունեությունն իրականացնելու ընթացքում պարբերաբար ծեծի և ֆիզիկական բռնության են ենթարկում նշված ՊՈԱԿ-ի Գյումրու երեխաների տուն ՊՈԱԿ-ի շահառուներին։ Ցանկացած հանցագործություն, որը կատարվում է, ինքը այդ կատարումով նպաստում է այլ հանցագործությունների առաջացման։ Եվ եթե անձը մեկ անգամ կատարում է հանցագործություն և պատժի չի ենթարկվում, կամ պատիժը լինում է ոչ համաչափ, նրա մոտ ձևավորվում է այդ անպատժելիության մթնոլորտը և նա դրանից հետո սկսում է ավելի, այսպես ասած, կատարելագործվել և կատարել նոր արարքներ։ Եթե նախորդ դեպքը պատշաճ քրեա իրավական գնահատական ստանար, ապա հնարավոր կլիներ կանխել մեկ այլ հանցագործության կատարումը, ասում է Դավիթ Թումասյանն ու հավելում. անչափահասների նկատմամբ կատարվածի պատիժը պետք է օրենսդրությամբ ավելի խստացնել։ Առավել ևս, երբ դա կատարվում է դուժող երեխաների խնամքն ու դասերակցությունն իրականացնող անձանց կողմից։ Դուժողները ներկա պահին թվով 4-ն են, նախաքննության տասկում հարցաքննության են ենթարկվել դուժողները, ֆիքսվել է այն հանգամանքը, որ վերջիններս
ի վիճակի չեն խոսքի զարգացումը նրանց մոտ բացակայում է։ Քնիչ Խորեն Նազարյանը նաև տեղեկացրեց, որ ձեռք բերված բավարար փաստերի հիման վրա նշված երկու աշխատակիցների նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում՝ ֆիզիկական ուժեղ ցավ կամ հոգեկան ուժեղ տառապանք պատճառելու հոդվածով։ Նրանց ներկայացվել է մեղադրանք վերջիներիս հանդեպ, որպես խափանման միջոց կիրառվել է տնային կալանք և բացակայելու արգելք։ Ովքեր են բռնարարները և ինչու են նման գործողություններ իրականացնում, շատ հաճախ դա այն անձինք են, ովքեր վաղուց անցել են անպարժելիության շեմը և հոգեբանական տեսանկյունից չեն գտնում որևիցե վատ արարք իրենց գործողությունների մեջ։ Բայց եթե մենք դա դիտարկում ենք մարդու իրավունքների տեսանկյունից, սա միանշանակ և հանցագործություն է, և իրավունքների կոպիտ ոտնահարում։ Երեխաների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող փորձագետը նշում է, որ երեխաների խնամքների հաստատություններից գրեթե բոլորը պարբերաբար առնչվում են խտրահարույց դեպքերի, ու նաև նկատում, ճիշտ է, հարուցվում են քրեական գործեր, բայց դրանք կանխարգելիչ բնույթ չեն կրում։ Սա գալիս է ապացուցելու, որ այդ հաստատություններում վերահսկողության և զգոնության բարձրացման անհրաժեշտություն կա։ Մասնագետի կարծիքով, եթե պարբերաբար մշտադիտարկումներ իրականացվեն, նման դեպքերը էականորեն կնվազեն։ Իդեպ, նույն հաստատությունում օգոստոսի 2-ին 2 տարեկան երեխա էր մահացել։ Ըստ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության, բնածին առողջական ծանր խնդիրների պատճառով։ Տաթևիկ Աբրահամյան, Զոհրաբ Քրամյան, Սուրանկյուն։ Կհանդիպենք քիչ անց։ Որ Բախումից հետո ստեղ գժանոց հատիրել հումոր չի։ Այն ապնելա վնաս է։ Սարսափելի պատահար, որի միակ մեղավորը մոտոցիկլավարն էր։ Այդ անտերը, որ լակում եք ու նստում եք ղեկին, ինչի վրա եք հույս դնում։ Դեպքի վայր հասնելով պարզեցինք, իրականում խոսքը ոչ թե վիրավորի, այլ մահացածի մասին է։ Որտեղ է տեղի ունեցել, կարելի է ասել մորթոցին, Դիլիջանի անտարային հուշարձաններից մեկի մոտ գտնվող զրուցարանում։ Չափերը ֆիքսենք, հա՞։ Մահացածները ու վիրավորը ընտանիքի անդամներ էին, եւս մի օջախ մարեց։ Մեր հաղորդման վերջին էջը սովորաբար լայն քննարկումների առիթ է դառնում։ Կարծիքները միանշանակ չեն։ Ոմանք պնդում են, թե պետք է սահմանափակել դժբախտ պատահարների ու ավտովթարների դաժան տեսարանների ցուցադրումը։ Ոմանք հակառակ են, օրդորում են ցուցադրել, որպեսզի այլոք դաս քաղեն, զգաստանան։ Անկախ այն բանից, թե որ կողմի տեսակետն ենք ավելի ընդունելի համարում, առաջնորդվում ենք եթերային գրված ու չգրված օրենքներով, թե ֆանցած մեկ ամսում տասնյակ այնպիսի պատահարներ գրանցվեցին, որ ճիշտ կլիներ, եթե ողբերգական դեպքերի կադրերը ամբողջությամբ ներկայացնենք։ Տեղյակեք, որ մոտոցիկլավարները 30 անգամ ավելի հաճախ են մահվան ելքով պատահարների մասնակից դառնում, քան ավտովարորդները։ Դաժան այս վիճակագրությունը ամերիկացի մասնագետներն են կազմել։ Այն մի քանի տարի առաջ մեզանում հետաքրքրություն չէր առաջացնի, որովհետև Հայաստանում մեծ չէր մոտոցիկլավարների թիվը, բայց ոչ հիմա։ Քանի որ մոտոցիկլետը համարվում է տրանսպորտային ամենաանպաշտպան միջոցներից մեկը, ուղեկին շատ հաճախ նստում են անհրաժեշտ պատրաստվածություն չունեցողները, ավելանում են նաև նրանց մասնակցությամբ ճանապարհատրանսպորտային պատահարները։ Վերջին մի քանի ամսում ողբերգական ելքով նման 3 դեպք ենք ներկայացրել, եւ ևս մեկը։ Միասնիկ եմ պողոտայում կատարվածի կադրերից կսարսափեք, երբ տեսնեք, թե ինչ վիճակում է հայտնվել մոտոցիկլավարը, մեծ արագությամբ հարվածելով ճանապարհի բաժանարար հատվածի բազալտե քարերին։ 30-ամյա երիտասարդը տեղում մահացել է։ Տրանսպորտային այս միջոցի սիրահարների թիվն ավելանում է, ու կիսելով մոտոցիկլավարի հարազատների վիշտը, առանձնահատուկ ուշադրություն եմ հրավիրում վթարի կադրերի վրա, որպեսզի պոտենցիալ վտանգը ամբողջ ծավալով պարզդառնա։ Փորձառու վարորդները գիտեն, թե ինչ առանձնահատկություններ կան ոլորաններում, բայց արյոթես, որ տեղյակ լինելը դեռ բավարար չէ դրանք անխոչընդոտ հաղթահարելու համար, անհրաժեշտ է նաև իմացության գործնական կիրառում։ Այնիշ տեղի ունեցավ Երևան Մեղրի ճանապարհի 189-րդ կիլոմետրին, հենց ասվածի վկայությունն է, որը ցավոք ավարտվեց ընտանեկան ողբերգությամբ։ Հոնդա մակրիշի մեքենան դուրս գալով երթևեկելի գոտուց մի քանի տասնյակ մետր գլորվել և հայտնվել է ձորում։ Ընտանիքի անդամներից երկուսը մահացել են, երրորդին ծանր վնասվածներով տեղափոխել են հիվանդանոց։ Մեր կադրերը թերևս դաս են բոլորիս, դիտակցելու, որ վարորդական ընտությունը առանց կիրառման ոչինչ չէ։ Արձակուրդի և վերջին օրերի ընթացքում տեղի ունեցած արտակարգ պատահարներն ու ավտովթարները Գագիկ Շամշյանի չհասկացողի ականջը խցանված է տեսանյութում։ Այ ժողովուրդ ջան, պրակտիկայիս ընթացքում դե գիտեք, ինչերի եմ հանդիպել, բայց վթարներ, որտեղ վիրավորների թիվը մոտենում էր 1 տասնյակի, շատ հազվադեպ են եղել։ Ուր մնաց, թե նրանց թիվը հասներ 2 տասնյակի։ Հա,
ճիշտ լսեցիք, բա դուք ձեր համար օգոստոսին հանգստանում եք, իսկ խեղ Շամշանը հերիք չի այդ տապին մի հատ էլ թեր իրավիճակներ էր արձանագրում։ Շատերը երևի հասկացան, որ խոսքը օգոստոսի 11-ին Սարալանջից դեպի Հերացի փողոց տանող ճանապարհին տեղի ունեցած մասշտաբային ավտոպատահարի մասին է։ Հա, ճիշտ է քրեստում, սա տեսիլք չէ, այլ իրականություն, դառը իրականությունը, որը, ինչպես արդեն ասացի, սեփական մաշկի վրա զգացին երկու տասնակի հասնող մարդ, նրանք Երևանի քաղաքապետարանի հաշվեկշռում հաշվառված թիվ 36 երթուղին սպասարկող այս ման մագնիշի ավտոբուսում են եղել, երբ բախվել են մի քանի տոննա ցորեն տեղափոխող այս սկայական բեռնատարի հետ։ Ուզում եմ մտաբերել, արդյոք այդ օրերին հացի գինը թանկացավ թե ոչ, չեմ կարողանում, սա իհարկե հումոր, բայց որ բախումից հետո ստեղ գժանոց ա տիրել, հումոր չի։ Այն ավտոն էլ ա վնաս է, վիրավորը ծիրեքին դուք եք ուղեց է։ Շատ, քանի վիրավոր։ Յոթը վիրավոր։ Հեսա, տեսնում եք, թե ինչպես են այս ու այն կողմ վազում, ու խնդիրը ոչ միայն մասշտաբային վթարն էր, այլև դրա հետևանքով կաթվածահար եղած երթևեկությունը։ Իսկ ինչպես տեղյակ եք, Հերացի փողոցը մայրաքաղաքի կարևորագույն երակներից մեկն է, հետևաբար րոպե առաջ երթևեկը կարգավորելը շատ կարևոր էր, ապրեն պարեկները, բայց դառնանք վթարին։ Այո, 20 հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածներով տեղափոխվեցին Երևանի տարբեր հիվանդանոցներ, ու չեմ կարող գոհունակությամբ չընդգծել օպերատիվ ծառայությունների ու հասարակ քաղաքացիների համակարգված և հմուտ աշխատանքը, թե ինչպես են վերջինները անմիջապես օգնության հասել, ինչպես են օպերատիվ գործել շտաբօգնության բժիշկների հերթապահ խմբերը, և թե ինչպես են վիրավորներից մի քանիսին հիվանդանոց տեղափոխել Երևանի գնդի պարեկները։ Մի քանի տոննա ցորենա, չէ՞։ Մենք այստեղ նստած ենք, այնտեղ դասեր տանելով եկա։ Բեռնատարը։ Հա։ Ոչ վելով եկա։ Այնտեղ տվեց ասածը ռռեն։ Սա ցորենա լեկը։ Ճիշտ է, պապին բավականին գեղարվեստորեն բարերի մեջ առանց խտրականություն դնելու էր պատմում տեղի ունեցածը, բայց հասկացա, որ ես բեռնատարը արգելակների խնդիր ա ունեցել, տորմուզները չեմ պահել ու եկել հարվածել ա ավտոբուսի հետնամասին, ընդ որում տուժել ա նաև ռուսական համարանիշներով այս Toyota-ն, մի խոսքով էլի հին հիվանդություններից մեկն ա զգացնել տվել։ Նիկոլի թվի մեքենաները դեռևս շարունակում են հարստացնել ճանապարհատրանսպորտային պատահարների վիճակագրությունը։ Երկուսը ծանր են, միջին ծանրություն, բայց թութութու զոտ չկա։ Լավ, հեռու չգնանք, տեղափոխվենք այս հատվածից մի քիչ վերև, ավելի ստույգ միասնիկյան պողոտա, ախր հազար ենք ասել, մոտոցիկլետ քշելը թթութան չի, ամեն մարդու բան չի, շատերը կարծում են, թե տորմուզի, գազի սեղմակների տեղը իմանալով կարելի է մոտո վարել։ Հոպե, տենց չի, և հետո ավելի լավ ա սկզբում գիտակցեք, որ այդ տանտեր երկանի փոխադրամիջոցները ոչնչով պաշտպանված չեն ու բավական է մի թեթև սխալմունք և արդյունքը կարող է ողբերգական լինել, ինչպես այս դեպքում։ Խնդրեմ, տեսեք վթարի պահի բացառիկ կադրերը։ Տեսակ ժողովուրդյան, մոտոցիկլավարը փորձում է վազանց կատարել մի մեքենայի, որն առանց այն էլ արագ էր ընթանում, բայց չի կարողանում կառավարել մոտոցիկլետը, հարվածում է ճանապարհի բաժանարար գոտու բազալտե եզրաքարերին և հայտնվում հանդիպակաց երթևեկելի գոտում։ Սարսափելի պատահար, որի միակ մեղավորը մոտոցիկլավարն էր, ով որոշել էր ադրենալինի զապասը հավեսով լրացնել, բայց շատ բան չեմ ասի ու առաջնորդվեմ մահացածի հետևից կամ լավ կամ ոչինչ սկզբունքով։ Հա, ժողովուրդ ջան, բանն այն է, որ վթարի հետևանքով մոտոցիկլավարը 30-ամյա Անդրանիկ Խարացյանը տեղում մահացավ։ Նրանք, ովքեր մտադրություն ունեն մոտոցիկլետ գնել և ադրենալինի քաղցը լրացնեն, թող անպայման մի քանի տասնյակ անգամ նայեն այս կադրերը, հետո նոր որոշում կայացնեն։ Դիատարնա։ Այսա գալիս է։ Տես սաղավարտը կոտրվել է։
Այս դեպքում էլ գործ ունենք երկանիվ փոխադրամիջոցի հետ, բայց ոչ թե մոտոցիկլետի, այլ հեծանիվի։ Նախորդ դեպքի հետ միուս տարբերությունն էլ այն է, որ հեծանվորդը մեղավոր չի եղել, ինչը սակայն չի փրկել նրան։ Մարտունի քաղաքում ենք, որտեղ երեկոյան ժամը 21-ի սահմաններում այս Մերսեդեսը, որի ղեկին եղել է 24-ամյա ալիքը, բախվել է ճանապարհի թույլատրելի հատվածում կայանված Ֆորդին, ապա վրա երթի է ենթարկել հեծանվորդ 26-ամյա Արթուրին։ Այս դիմապակին նորա չէ եղել։ Այդ վրայերթը էլի արվում, մեքենան արվածել է։ Հարվածից էլ էսի, բայց էսի, իստման կլխի տեղել է։ Չէ, կլխի տեղը չի։ Որտև ընդա բանը, մազի բանը տենում։ Չէ, 7-7-7-7 աշխարման համարանի շիտ։ Պատմեցին, որ մինչ դեպքի վեր կհասներ Մարտունու շտաբոգնության բրիգադը, վիրավորին առաջինը բուժողություն են ցուցաբերել փրկարարները, ապա շտաբոգնության բժիշկները վրայերթի ենթարկվածին տեղափոխելիս են եղել հիվանդանոց, բայց տեղ չեն հասցրել։ Ճանապարհին շտաբոգնության մեքենայում հեծանվորդը գիտակցության չգալով մահացել է։ Իսկ զբանը էլ մտածում էի, որ ինչ-որ բան այնպես չէ, ախր ինչու պետք է այս Մերսեդեսը հարվածեր կայանված մեքենային, հետո վրայերթի ենթարկեր հեծանվորդին։ Կասեք մեծ արագություն ունեցել, գուցե, բայց ինչու է վարդը կորցրած եղել զգոնությունը։ Ոչ թափ վիճակում վարած Մերսեդեսն է, դիմապակին ամբողջությամբ վնասված։ Այո, վարորդը ենթարկվել է ստապության փորձակնության, պարզվել է, որ ոչ ստապ է եղել, նկարհանումների պային այնտեղ չէր, որովհետև պարեկներն ու ոստիկանները նրան տեղափոխել էին ոստիկանության Մարտունու բաժին ու ճիշտ էին արել։ Չէր բացառվում, որ մահացածի հարազատները դրան սատկացնեին։ Ես չեմ հասկանում, այդ անտերը, որ լակում եք ու նստում եք ղեկին, ինչի վրա եք հույս դնում, ոչինչ, մի քիչ բերդում, որ փտես, ժամանակ կունենաս արածիդ վրա մտածելու։ Հիմար ասա խմած կշում են։ Հիշում եք չէ, որ խոստացել ենք տալ բոլոր այն շինարարական կազմակերպությունների անունները, որոնք կթերանան իրենց գործում ու կդառնան դժբախտ պատահարների պատճառ։ Հեսա, կատարում ենք խոստումը։ Օգոստոսի 25-ին տեղի ունեցածը թե բառադիության, թե ճակատագրի արդյունք էր։ Արաբկիր վարչական շրջանի Ղափանցյան փողոցում ենք, որտեղ, ինչպես տեսնում եք, նոր կառուցվող շենքի 3-րդ հարկի պատը փլվել է ավտոմեքենայի վրա։ Ընդ որում, ազնանգողը նշել էր, որ կա տուժած, բայց օպերատիվ ծառայությունների հետ դեպքի վայր հասնելով պարզեցինք, իրականում խոսքը ոչ թե վիրավորի, այլ մահացածի մասին է։ Ամեն պայ կա փլվի։ Մի խնդրում եմ ստեղ նայեք էլի, սենց պատ են կառուցում, ոնց որ թքած կպցրած լինեն, հարևանս կասեր գրդոն են արել, այսինքն այս պատի փլուզումը ժամանակի խնդիր է եղել ու փաստորեն քամին նպաստել է, որպեսի կանխատեսումը իրականություն դառնա, բայց ցավոք այդ պային տակով այս Միցուբիշինը անցնելիս եղել ու թռած փեմզաբլոկները, ինչպես տեսնում եք, հայտնվել են ուղիղ ավտոմեքենայի վրա։ Փրկարարները ավտոմեքենայում հայտնաբերում են վարորդին, սակայն օպերատիվորեն ժամանած բժիշկների հերթապահխումբը արձանագրում է նրա մահը։ Հիմա տրված խոստման մասին։ Բնակելի շենքի շին թույլտվությունը տրվել է այս տարվա մարտի 13-ին։ Շինարարության տևողությունը 2 տարի է, պատվիրատուն Կ. Մանուկյանն է, իսկ կատարողը Դավիթ Պապիկյան Գագիկի անհատ ձեռներեցն է։ Էնա վերևինը շարժում։ Հանկարծ ստեղծվի տպավորություն, թե հանգստյան օրերին քրեական քրոնիկոնը դատարկ է եղել։ Ոչ, ամենևին սպանություններ են եղել, դանակահարություններ, ծեսկրտուկներ, օրինակ օգոստոսի 5-ին տեղի ունեցածը։ Դիլիջանը հասել ոչ թե տեսարժան վայրերով զմայվելու կամ տնական մի բաժակ օղի խմելու, այլ ազանգի հետքերով, ազանգ, որն իրավապաները ստացել էին Դիլիջանի բժշկական կենտրոնից, թե բա իրենց մոտ է տեղափոխվել անգիտակից վիճակում մի քաղաքացի։ Նստարանի ոտքի 400 Master USA Հասնելով հիվանդանոց պարզում են, որ ստացված օպերատիվ տեղեկությունը հավաստի է։ Կար ժամանակ անցել նույն հիվանդանոցից մեկ այլ ազանգ են ստանում, որ կրծքավանդակի ծակած վերք ախտորոշմամբ քաղաքացու կողմից իրենց մոտ է տեղափոխվել մի տղամարդ, ով գտնվելով ծայրահեղ ծանր վիճակում գիտակցության չգալով մահացել է։
Տեղում ոստիկաններն ու քննիչները պարզում են, որ մահացածը Տավուշի մարզի բնակիչ 51-ամյա Արթուր Ուլիխանյանն է։ Չափերը ֆիքսենք, հա՞։ Հիմա կասեք, այս որտեղ են իրավապաները ու ինչ են անում, քանի րոպե այս կադրերն եք ցույց տալիս։ Փաստորեն Տավուշցի իրավապաների ագենտուրան լավ էլ աշխատում է, կարճ ժամանակում տեղեկատվություն են ստանում, թե որտեղ է տեղի ունեցել, կարելի է ասել, մորթոցին, Դիլիջանի անտարային հուշարձաններից մեկի մոտ գտնվող զրուցարանում, որտեղ հայտնաբերվում են առնանման հետքեր, դանակ, օղու կոտրված շշեր։ Նախաքնության շահերից ելնելով որոշ հանգամանքներ չենք հայտնի։ Միայն կասեմ, որ ոստիկաններն ու քննիչներն արդեն ունեն կասկածներ, նաև օպերատիվ տեղեկություններ, որ այլ վիրավորներ էլ կան։ Վստահ եմ, որ ելի գործ ունենք մի կաթիլ մեղրի պատմության հետ։ Հույս էլ չկա, որ երբևէ կիմաստանանանք։ Չկա մի համար, որ հանգստյան մեկնողների շրջանում դժբախտ պատահար տեղի չունենա։ Մինչդեռ կարող էր պատկերն այլ լինել, եթե վարորդները անստայն մեր հորդոր խնդրանքներին ու պահպանային ճանապարհային երթևեկության կանոնները։ Այն, ինչ տեղի ունեցավ Երևան Մեղրի ավտոճանապարհի 189-րդ կիլոմետրին, կարելի է մեկ բառով բնութագրել՝ ընտանեկան ողբերգություն։ Սա չեմ կարիչնա։ Այս իրա բախումն է, հա։ Ինչպես տեսնում եք, մի թիկա Honda Fit-ը, չգիտես ինչպես, չգիտես ինչու, առավոտյան 8:30-ի սահմաններում դուրս է եկել երթևեկելի գոտուց և մի քանի 100 մետր շրջվելով հայտնվել ձորում։ Այո, հարցականները շատ են։ Ասենք, ժամն այնպիսին չէր, որ վարորդը ղեկին քներ, ճանապարհը նորմալ վիճակում էր, իսկ գուցե խոչընդոտ է եղել, դժվար թե, ու չեմ զարմանա, եթե վերջում պարզվի, որ սահմանված արագության գերազանցում է եղել։ Լավ, չխորանանք պատճառների մեջ, շատ ավելի կարևոր հարցեր կան, մասնավորապես, ովքեր են եղել մեքենայում և ինչ ճակատագիր են ունեցել։ Եվ ուրեմն, վթարի հետևանքով երկու հոգի տեղում մահացել են, մեկը ծայրահեղ ծանր ախտորոշմամբ տեղափոխվել Սիսիան բժշկական կենտրոն։ Պարզեցի նաև, որ փրկարարներն ու պարեկները լցվել են որոնողական աշխատանքներին, քանի որ դեպքի վայրում տեղեկություն էին ստացել, թե ևս մեկ հոգի է եղել ավտոմեքենայում։ Հետո տեղեկացա, որ մացածները ու վիրավորը ընտանիքի անդամներ էին։ ԵՒս մի օջախ մարեց, ու այդ գործընթացը շարունակական է լինելու, քանի դեռ մի պարզ ճշմարտություն վարորդները չեն սերտում, հատկապես ընտանիքի անդամներին տեղափոխելիս, զգոնություն ու ճանապարհային երթևեկության կանոնների պահպանումը չափազանց կարևոր է։ Ին դժվար տեղով ոնց տարակ դիեր է, ասում էին ընտանիք է։ Գագիկ Շամշան, Սուրանկյուն։ Այսքանը, գնանք լույսի հետևից, դրանից պայծառը չկա։ Կհանդիպենք սեպտեմբերի 15-ին, ժամը 22-ին։ Աստված պահապան Հայազգին։